Ուզում նշեմ, որ սա մեր ուրեմն 37-րդ տոմիկ տնակն է, դեկտեմբերի 12-ին։ Շատ դժվարությամբ մի ընտանիքի համար է գնվել, տարբեր բարիերների օգնությամբ գնվել է տան գույքը, այստեղ երկու հարկանի մահճակալ ունենք։ Ունեմ 5 անչափահաս երեխաներ, մենք ապրել ենք վարձով, վատ պայմաններ էր, չունեինք լոգարան, չունեինք կարճերի խնդիր, ամեն ինչը խնդիր էր, մի որոշ ժամանակ որ չենք կարողացել վարձը տալ, մեզ հանել են տանից, ես դիմեցի Հերմինեին, Հերմինեն մեզ օգնեց, ունեցանք մեր տնակը։ Ինչպես տեսնում եք, ամբողջ տոնը լցված է խաղալիքներով, ԱՄՆ-օրյան նվերներ է սա, մեր սոցիալապես ծանր վիճակում գտնվող անապով ընտանիքի երեխաների համար, զոհվածի և վիրավոր զինվորների երեխաների համար։ Ամեն ինչ սկսվեց հենց այս թևնոցներից։ Մի օր աղջիկս եկավ տուն ու ասեց, «Մամ, գիտես, մեր դասարանում կան երեխաներ, ովքեր որ դպրոց չեն հաճախում»։ Ես հարցրեցի, իսկ ի՞նչն է պատճառը, որ դպրոց չեն գալիս, ասեց, «Մամ, որտեղ իրանք վերնաշապիկ չունեն»։ Այդ ժամանակ իմ աղջիկը ուներ 3-ից ավել վերնաշապիկ, ես իրեն հարցրեց, ասեցին, «Նանիսկ դու կնեղանաս, որ ես քո վերնաշապիկներից թեկուզ երկուսը նվիրենք այդ բալիկներին»։ Ասես, «Չէ»։ Հետո երբ որ արդեն ես սկսում էի ծանոթանալ ընտանիքների հետ, ընտանիքների խնդիրների հետ, ես կյանքում չէի պատկերացնի, որ ասենք օրինակի համար, ասենք տենց ծայրահեղ ծանր վիճակում գտնվող ընտանիքներ կան, որ ասենք երեխան 2-3 օրով հաշ չի ուտում։ Մի օր մենք մի հատ ընտանիք գնացինք, էլի հագուստ էինք տարել, մենք նոր մտանք իրենց տուն, տեսանք իրանք կարտոշկի կլեպներն են ժարի տանում, որ ուտեն։ Ինձ ասեց, 5 երեխա ունեմ, երեխաները սոված էին, սա էր մնացել, ուտելու բան չունենք, լավ է, այս ձետն էլ ունեինք։ Իրականում ես դժվար մանկություն եմ ունեցել, հենց ամենաշատը դրանով եմ, ասենք, այս իմ բարեգործությունը պայմանավորված։ Այն ինչ դժվարություններ, որ ես եմ տեսել, անկեղ չեմ ասի, որ այս կյանքում ոչ մի երեխա տեսնի։ Դրա համար ինչքան կարողանում եմ, փորձում եմ այդ բալիկների կողքին լինեմ։ Պատմի, պատմի, որ վերմակներ եմ սարքի գնացել Ռուսաստանեկից, ցեր չկա։ Իրանց մին ես։ Բան չկա, սաղ տարելա։ Առաջ ես մտածում եմ, երբ որ տխուր էի լինում, մտնում էի խանութ, ասենք մնացած աղջիկների նման, ինձ հագուստ էի գնում զանգում ընկերներիս, որ այսօր մաղարի չունենք, եկեք գնանք մի տեղ նստենք, մի բան ուտենք, որտև այսօր ես հագուստն եմ առել կամ ես կոշիկն եմ գնել։ Երբ որ ծանոթացի այս ընտանիքների հետ, իմ կյանքը լիովին փոխվեց։ Երբ որ ես տխուր եմ լինում, ես անմիջապես վեր եմ կենում տնից, ասենք գնում եմ խանութ, առևտուր եմ անում, ու մի հատ շատ լավ ուրախ ընտանիք ունեմ, 7 անչափահաս երեխաներ կան, գնում եմ իրենց հետ, իրենց համար հաց եմ սարքում, իրենք ինձ հետ միասին, մենք իրար հետ ուտում ենք, իրենք ուտում են, ես ուրախանում եմ, իրենք խոսում են, տենց ես հիմնականում իմ հանգստությունը գտնում եմ այն տարածքներում, որտեղ, որ ասենք ես ունեմ տնակներ տեղադրված ու ունեմ լիքը երեխաներ, ամեն մի հողատարածքում մոտավոր 17-20 երեխա կա, ու այդ երեխաները ինձ համար դարձել են, չգիտեմ, իմ ուրախությունը։ Մեկ-մեկ աղջիկս կատակով, նույնիսկ կատակով չի լուրջ ասում, ասում է, «Դու երևի իրանց ավելի շատ ես սիրում, քան թե մեզ»։ Ես արդեն երկար ժամանակ, երբ որ ծանոթացել եմ այս ընտանիքների հետ, իմ կյանքը լիովին փոխվել է։ Իմ աղջիկը ամեն անգամ ասաց, «Մամ, խնդրում եմ, ինչ կլինի, էլի արի մի օր էլ քո ծննդյան տարեդարձը մենք մեր ընտանիքով գնանք ինչ-որ մի տեղ նշենք»։ Ես էլ եմ ուզում, որ քո ծննդյան օրը մի հատ ռեստորան լինի, դու այնտեղ սիրուն հագնված լինես, մենք էլ գանք քեզ շնորհավորենք։ Ես որոշեցի, լավ, ասացի, ավելի լավ է այս մի տարին էլ, ասենք, երեխուս համար սենց մի հատ ուրախություն կազմակերպեմ։ Ես գումար հավաքեցի, մի կողմ դրեցի, որ այդ գումարը ես կարողանամ իմ ծննդյան տարեդարձին, ասենք, ծախսեմ։ Երբ որ պատահական ես էլի, այտենց, ընկեր ունեմ, որ
զինվորական է, զանգահարեց ինձ ու պատմեց, որ կան զինվորներ, որ դրա կարիք ունեն, ու իրանք հիմա գտնվում են Վայնի հոսպիտալում։ Ես որոշեցի, որ այդ օրը էլի ցավոք սարդ է, ես ծննդյան տարեդարձ չեմ նշելու։ Այդ գումարը վերցրեցի ու գնացի Վայնի հոսպիտալ, Մուրացանի, ու այնտեղ ես տղաներին ասեցի, որ տղաներ, գիտեք, այսօր ճիշտ ասած իմ ծննդյան տարեդարձն է, ես ուրիշ կերպ էի որոշել, որ պետք է դա անեի, բայց ուզեցի, որ այսօրով ես էլի այստեղ լինեմ ու ձեր կողքին, ու այդ գումարը ես նվիրաբերեցի հենց իրենց։ Միջոցով մեզ էին ուղարկել։ Արեն, ինչ ես ասում դեմ պապիկին։ Իրանք էլ են սյունիքի։ Երեխան ավնաբանական կենտրոնում է։ Զանգել է պապային, ասել է պապա, ասել է հա։ Ասել է մի հատ զանգի Հերմինեին, թող ինձ համար մի հատ հեռախոս բերի էլի։ Հերմին ասել է, ո՞ր տղա, ո՞ր զանգեմ Հերմինեին քեզ համար հեռախոս բերի։ Ասում է, կարա, կարա, դու չգիտես, ասում է, մարդ ունեն նորը տուն ա տվել, ասում է, ինչ է հեռախոսը, որ ինձ չբերի։ Նոր էջ բացեցի, եկեք օգնենք կարիքավոր երեխաներին։ Շատ դժվարությունների միջով անցա, լինում էին ընտանիքներ, որ իրենք ինձ խաբում էին, օրինակի համար գրում էին, որ իրանք օգնության կարիք ունեն, իրենք սոված են, իսկ երբ որ ես նոր էի, ասենք, այդ գործի մեջ, ցավ էի ապրում, չէի, ասենք, մտածում, որ կարան իրանք, ասենք, այդքան դերասան լինեն ու կարողանան, ասենք, մարդու հոգեբանության վրա ազդեն ու կարողանան մարդուն խաբեն։ Օգնում էի բոլորին, ով գրում էր, ով զանգում էր, հազարից ավել ընտանիքների, ասենք, օգնել ենք սննդով, հագուստով, դեղորայքով, ասենք, մարդիկ կան, որ դրսերում է մնացել տան վարձով։ Եթե ունենայի, հավատացեք, Աստված վկա, բոլորին իսկ սրտեք ուզենայի, որ օգնեի։ Այսօր դեկտեմբերի 27-ն է, իմ ծննդյան տարեդարձը, արդեն ավանդույթ է դարձել իմ մոտ, որ ես պետք է երեխաների հետ իմ ծննդյան տարեդարձը նշեմ։ Ձեռքերը բարձրացնում ենք, ապահովել ենք։